Դե ինչ շարունակվում է մեր եթերը, սիրելի հեռուստադիտողներ, եւ ինչպես քիչ առաջ խոստացանք, շարունակելու ենք խոսել թատերարվեստի մասին եւ մասնավորապես համագործակցությունների։ Թատրոն 8-ը ինչպիսի համագործակցությամբ է այս անգամ ներկայանում, կիմանանք հենց հիմա։ Մեր աղավարում է դերասանուհի Ժաննա Հովակիմյանը, դերասանուհի Ելենա Կասիմյանը եւ Վլադիմիր Տարասյանը, ռեժիսոր, մեմադրության հեղինակ, բարի լույս։ Доброе утро, շնորհակալ ենք, որ եկել եք մեր աղավար։ Մեր հյուրը հայերեն չի խոսում, ռուսերեն է խոսում։ Բայց մինչ ներկայացմանը անցնելը, խնդրեմ ներկայացնեք մեր հյուրին եւ ինչպես ստացվեց ձեր համագործակցությունը։ Ես կարծում եմ, այստեղ ավելի ճիշտ կլինի, որ Վլադիմիրը պատասխանի այդ հարցին, հարցը հղիր Վլադիմիրին, թող հենց այդտեղից էլ սկսվի, որովհետեւ շատ հետաքրքիր է եղել մեր հանդիպումը միասին։ Владимир, расскажите, пожалуйста, про ваше сотрудничество, как вы узнали про театр, как вы познакомились и как оказались в Армении? Все события в жизни всегда связаны с какими-то именами, людьми, инстанциями. И тут, значит, я сразу вспомнил Нанор Петросян, которая через Гёте-центр, который у вас есть в Ереване, они пригласили меня на воркшоп. Это было в 2020 году. Потом через год, хотя был ковид, у нас был еще один воркшоп, и на этом воркшопе я познакомился, значит, вот с Жанной, и потом пришел к такому странному предложению, говорю, а давайте что-нибудь поставим. Ну и вот это все так, все эти наши репетиции, они были, большинство репетиций были онлайн, то есть я сидел в Гамбурге, а они репетировали со мной так. Խնդրում եմ թարգմանեք։ Դե Վլադիմիր ասաց, որ առաջին անգամ եկել է այդտեղ workshop-ի, ծանոթացել է Նանոր Պետրոսյանի։ Նանոր Պետրոսյանի հետ, ով աշխատում էր Գյոթե ցենտրում, Գյոթե կենտրոնում եւ ով կազմակերպեց այդ ամեն ինչը, եւ ինչից հետո ծագեց միտք, որ կարելի է համագործակցել եւ որևէ մի բան բեմադրել, եւ արդեն հրավեր ստացանք Վլադիմիր կողմից, որպեսզի համագործակցենք ու փորձերը անցկացնենք օնլայն։ Երկար ժամանակ, մինչև որ Վլադիմիրը եկավ ու մենք այստեղ սկսեցինք։ Դա բեմադրության մասին հիմա կխոսենք, բայց մինչև այդ Վլադիմիրին հարցնենք, հա, հայկական ազգանուն ունի Վլադիմիրը, քննեմ ներկայացնի իր արմատները եւ ինչպես է ստացվել, որ Հայաստանում չի ապրել, հայերեն չի խոսում եւ այլն։ Расскажите немного о себе, почему у вас армянская фамилия, какие у вас корни и почему вы не живете в Армении? А дело в том, что мои прабабки, детки, они жили в Гюмри, и в 915-м перед резнёй они уехали в Ростов-на-Дону. И там моя бабушка из Молдавии, армянка, познакомилась с дедушкой из Армении. Потом появился мой папа, а папа потом женился на одной украинке, и в результате вот тут я сижу. Вот, а это вот такая родословная. Да, Владимир Патмец, ունի արմատներ թե Մոլդովիայից, թե Ուկրաինայից, հայր Կիսովչապը։ Գյումրից։ Եվ հա Գյումրից։ Եվ այդպիսի կապից կապի արդյունքում մի քանի ազգերի խառնուրդի արդյունքում է ծնվել Վլադիմիրը եւ այս համագործակցությունը անդրադառնանք արդեն ներկայացմանը քույրերը կոչվում է ներկայացումը ինչպես ընտրվեց գործը եւ ինչ դերաբաշխում կա կատարված Ես իրականում մի փոքր լրացում անեմ համագործակցության հետ կապված։ Իրականում պատահական չէր այս համագործակցությունը, որովհետև մինչ այդ էլ թատրոն 8-ը միշտ համագործակցել է տարբեր ռեժիսորների, դերասանների հետ, ու սա շատ հետաքրքիր համագործակցություն էր երկուսի մեկտեղ աշխատելու, ու երբ այդ առաջարկը եղավ արդեն մաստերկլասից հետո, դերասանի վարպետության այդ դերասանի էներգիա այդպես էր կոչվում, այդ մաստերկլասը հետո որ առաջարկ եղավ, պատկերացրեք այդ ծով երջանկությունը, հա, որ նորից նոր մի ստեղծագործական մթնոլորտ է ստեղծվելու։ Ու առաջարկը իրականում գործի Վլադիմիրից էր, եւ մի փոքր ավելի կմանրամասնի արդեն Վլադիմիրը ինչու այդ գործը եւ հա արդեն մնացածը ինքը կասի, բայց ես մի փոքր էստեղ նաեւ մի այլ լրացում անեմ, Գյոթե կենտրոնը ինքը
կարծես թե աջակցում էր, որպեսզի ներկայացումը ինքը լինի, ստեղծվի, ու թատրոն 8-ը այստեղ մի փոքր միացավ Գյոթե կենտրոնին, որպեսզի կարծես թե վերցրեց իր վրա ներկայացման ճակատագիրը, որպեսզի հետագայում խաղացվի եւ ներգրավեց իր խաղացանկի մեջ։ Համագործակցությունը այսպես է եղել, որի համար ես երջանիկ եմ ուղակի։ Գործի մասին էլ պատմենք, Ժաննա, եւ դերասանների մասին։ Ես հիմա դերասաններին անդրադառնամ, իսկ գործի մասին Վլադիմիրին թողնենք, հա։ Այն ժամանակ Լենան մեզ հետ չէր սկզբնական շրջանում, ես էի մասնակցում այնտեղ։ Լենան մի փոքր ավելի ուշ մեզ միացավ, իսկ Լենայի հետ ես ծանոթացել էի ԵՍԿ-ին ներկայացման շրջանակներում, նա արդեն իսկ ինձ հետ համագործակցել էր եւ գիտեի նրա պրոֆեսիոնալիզմը, նրա մարտտեսակը ու այդ պատասխանատվության զգացողությունը, մի բան, որ ինձ համար շատ կարեւոր է եւ նրա ցանկ ցանկությունը նորից համագործակցելու թատրոն 8-ի հետ, ես առաջարկեցի, Վլադիմիրը ընդունեց առաջարկը եւ այդպես սկսվեց մեր ստեղծագործական աշխատանքը, թեպետ հետո մեզ միացավ մեր թատրոնի նկարիչը, նկարչուհին Անժելա Հովակիմյանը։ Շատ լավ, Վլադիմիրին խնդրենք պատմի գործի մասին, ինչու հենց այս գործը ընտրվեց, ինչի մասին է այն եւ որքանով է արդյական այսօրվա Հայաստանի համար։ Расскажите, почему именно вы взяли эту пьесу и чем она актуальна на сегодняшний день для Армении? Ух, какой вопрос! Ну, идея была простая. Надо было найти материал для актрис, чтобы он был свеженький, что называется. Это был должен быть какой-то фантастический сюжет, чтобы можно было меняться ролями в процессе игры. Для этого я вспомнил, что есть такое, то есть такая пьеса. И я просто из этой пьесы взял только один случай. И вокруг него построил театральную такую версию. А мне кажется, история про человека, который хочет желать всем другим людям только хорошего, это современная история. Может быть, таких людей не так много, но такая фантастическая история, что человек захотел, чтобы всем было хорошо. Побольше бы таких людей. Իսկ Ժաննա, Վլադիմիրը մտածել է, թե ինչ հետաքրքիր գործ կարելի է վերցնել, որպեսզի դերասանների խաղը ավելի ընդգծել դրանով, և հիշեց, որ այդպիսի պիես կար, որտեղից ինքը վերցրեց միայն մի կտորը, և դրա շուրջ, այդ ֆանտաստիկ պիես էր, և դրա շուրջ կառուցեց արդեն ամբողջ բեմադրությունը, որտեղ դերասանները փոխվում են դերերով, իսկ ամբողջ պատմությունը դրա մասին է, որ մի մարդ այնքան է ցանկանում օգնի մյուս մարդկանց, որ ամեն ինչի պատրաստ է դրա համար։ Եվ դա իհարկե արդիական է, որովհետև ցավոք սրտի քիչ են նմանատիպ մարդիկ, Նինա Սադուրի տարօրինակ կնիկ մարդ, այսպես է հայերեն թարգմանված, չուտն է, բաբա պիեսի մոտիվներով է այս ամենը։ Եվ այս դեպքում որպես դերասանուհին էր, որքանով էր ձեզ համար հետաքրքիր լինել մի ստեղծագործական պրոցեսում, որը սկսվեց on-line աշխատանքներից, և մի կերպար մարմնավորել, որ անընդհատ փոփոխվում է այս ընթացքում ու վերջապես աշխատանքը ռեժիսորի հետ ինչպես կբնութագրեք։ Գիտեք, սկսեմ փորձերից, ամենահետաքրքիր պահը, երկրորդ փուլը, երբ որ դու մտածում ես ինչպես պիտի աշխատես, երբ որ դու էստեղ ես, իսկ քո սիրելի ռեժիսորը շատ հեռու է քեզանից, դա որոշվեց, որ պետք է լինի on-line հարթակում։ Ամենածիծաղալու պահերից մեկն էր, երբ որ սկզբում մենք տանն էինք, ամեն մեկս, երբ որ աշխատում էինք դեռ տեքստի վրա, ու երբեմն լինում էր, որ ինտերնետ անհետանում էր, մեկը լսում էր, մեկը չէր լսում իրան, մի խոսքով, հետո երբ որ արդեն պահն էր, որ մենք պետք է միասին լինեինք, այդտեղ խնդիր ունեինք փորձասենյակի, ինչպես որ գիտեք, մեր նմանատիպ խմբերը միշտ խնդիր են ունենում, ու այստեղ մեզ օգնության հասավ Պատանի հանդեսատեսի թատրոնի տնօրենը, Էմին Թորոսյանը, Սյանը, պիտի շատ մեջ շնորհակալություն ասեմ իրեն, թույլ տվեց, որպեսզի այնտեղ փորձեր անենք, ու մենք այդպես հեռախոսը ամրացնում էինք, հետո Վլադիմիրը մեզ ասում էր, նշաններ էր ասում, արեք, որտեղ որ պետք է կանգնենք, աջ, ձախ, հեռու, մոտիկ, այսպես ինչ-որ նախնական պատրաստվում էինք, ու երբեմն լինում էր, երբ որ փորձ էինք անում, լսում էր, վերջում ասում էր, ես քեզ չտեսա, որտեվ դու մի փոքր աչ իր կանգնած, դու պատկերացնում ես, չէ՞, ասենք այդ զգացողությունը։ Իսկ աշխատանքը շատ-շատ հետաքրքիր էր, որովհետև
Ես պիտի ազնիվ լինեմ ու պիտի ասեմ, որ սա մի նոր դպրոց էր մեզ համար. Հետաքրքիր մոտեցում դերասաններին և պիտի ասեմ, որ սա երևի թե առաջին դեպքն էր, երբ ես հասկանում էի, որ ռեժիսորը աշխատում է քեզ համար. Աշխատում է ու ամեն ինչ կատարվում է քո ներաշխարի մեջ. Մենք շատ խոսում էինք, շատ զրուցում էինք ու այդ զրույցները բերում էր նրան, որ հետո դա դառնում էր գործողություն. Ներքինից գալիս էինք դեպի գործողություն ու դա շատ հետաքրքիր մի աշխատանք էր, մի բան, որը ես կամաց-կամաց անգամ ինձ որպես դերասանուհի արդեն իսկ այս տարիքում բացահայտումներ արեցի, կարծում եմ նույնը կհավաստի Լենան։ Արդեն իսկ 20 տարեկանում, չէ՞ ուզում ասել։ Ներկայացման առաջնախաղը տեղի ունեցել մարտի 30-ին և 31-ին, և ևս երկու ներկայացում ունենք 11-ին և 13-ին։ Որտեղ? Մաշտոցի 13 հասցեում, Հայաստանի գործիչների միություն, ՀԹԳՄ, Հայաստանի թատերական գործիչների միություն, իդեպ ես ձեզ հրավիրատոմսեր եմ բերել, հրավիրում եմ, կարող եք գալ, անպայման կգանք, սիրով, Մեզ մոտ նշված է երկու ներկայացում, ապրիլի 11-ին և 13-ին, արդյոք պլանավորվում է հետագայում նույնպես խաղալ, ինչպես նշեցիք գյոթե կենտրոնի հետ կա համագործակցություն։ Ես դա էր պատճառը, որ ասեցի, որ թատրոն 8 ճակատագիրը ներկայացման իր վրա վերցրեց, որպիսի մենք կարողանանք հետագայում խաղալ ու երկարատև խաղալ, այո, հիմա ուղղակի ուզում ենք, որ մարդիկ տեղեկացված լինեն մեր արդյունքի մասին, գան տեսնեն, ինչ է կատարվում, որովհետև շատ հետաքրքիր բաներ է լինելու, մի բան ավելացնեմ, որ ներկայացման ընթացքում դերասանները յուրաքանչյուրս խաղում ենք 3 կերպար ու 3 կերպարը իրենք անմիջապես են փոխվում բեմի վրա հանդիսատեսի աչքի առջև։ Շատ հետաքրքիր լուծումներով ներկայացում է և վերջում մեր հյուրին ձեր մասին մի քիչ հարց եմ տամ։ Վլադիմիր, расскажите, какое ваше мнение о наших замечательных актрисах, что вы в них увидели? Ну, в чем вообще, они хороши, в чем нет? Талантливые люди – это понятие интернациональное. Везде талантливые люди одинаковые, в любой стране. Люди, которые называются плохими актерами, это люди, которые делают не свое дело. Все очень просто. Поэтому мне повезло, я работаю с замечательными актрисами. Я их все время хвалю, и потому что они этого заслуживают. Դե համաշտորեն թարգմանիք լավնան բանիք։ Որձեմ համաշտորեն թարգմանիք, սկանից հետո, որ ինտերնացիոնալ երևույթը տաղանդավոր մարդը, Վլադիմիրը մեզ էր գովում, ասում էր, որ մենք լավ դերասանուհիներ ենք, իսկ եթե դերասանը լավը չի, ուրեմն պարզապես իր գործով չի զբաղվում։ Շնորհակալ ենք ձեզ, որ եկաք մեր տաղավար, սպասիվ եք նամ ստուդիո, և ևս մեկ անգամ հիշեցնենք, որ ապրիլի 11-ին և 13-ին կարող եք մասնակցել և ներկայգտնվել քույրեր ներկայացմանը, որ տեղի կունենա Հայաստանի թատերական գործիչների միության դահլիճում, ժամը 19-ին երեկոյան, տոմսեր դեռ կան, հուսով եմ, կարող գնել և կար։ Շնորհակալ ենք ևս մեկ անգամ, ձեզ դարձ։ Շնորհակալ ենք, իսկ մեր եթերը շարունակում ենք ու առաջարկում ենք միասին լսել լավ երաժշտություն։